Ինչ բիզնեսով էլ որ դու զբաղվելու լինես, մարդիկ քեզ քննադատելու են, որովհետև չեն հասկանալու դու ինչով ես զբաղվում, որովհետև քո շրջապատի 90%-ը վարձու աշխատողներ են, այդ ասում է ստատիստիկան։ Սովորաբար իրանք քեզ մեղադրելու են, որ դու կարող ես ռիսկի ես դիմում եւ այլն, բայց իրականում ռիսկի են դիմում իրանք, մնալով այն ճահիճի մեջ, որտեղ իրանք կան։ Բացատրեմ, վարձու աշխատող մարդիկ, իրանք սովորաբար ամեն ինչ ձեռք են բերում վարկով։ Իրանք ավտո են ուզում առնեն, վարկով են առնում, իրանք տուն են ուզում առնեն, վարկով են առնում։ Երեխեքին պետքա կրթության տան, վարկով են առնում։ Իրականում չեն էլ պատկերացնում, որ իրանք ամբողջ կյանքը անցնում է նրա մեջ, որ իրանք մտածում են փող ոնց աշխատեն։ Եվ այդտեղից էլ դուրս չեն գալիս, որովհետև հնարավոր չի այդ կետից դուրս գալ։ Երբեք այսօր վարձով աշխատող մարդը չի կարելու ապրի իր աշխատավարձով, իրան միշտ քիչ ալնում իր աշխատավարձը։ Այն մարդը, ով դիմում է ռիսկի եւ սկսում է իր բիզնեսը, հա, ինքը դիմում է ռիսկի, իր մոտ կարա չստացվի, բայց մենք այդ ռիսկին դիմել ենք, երբ որ գնացել ենք համալսարան, մենք չենք իմացել, մենք կարանք ավարտենք, թե չէ, բայց մենք դիմել ենք այդ ռիսկին ու ընդունվել ենք համալսարան։ Եվ հիմա մի հատ էլ եմ ուզում հարց տամ, քանի տոկոսն է ինստիտուտ ավարտած մարդկանց աշխատում իր մասնագիտության։ Եկեք քննարկենք կոմենտարներում։ Եվ դա ռիսկ էր։ Ես օրինակ ինժեներ տեխնոլոգիա եմ սովորում, ես չէի պատկերացնում, որ ես չեմ դառնա տենց էլ կյանքում ինժեներ, ես ընթեցել ինժեներ չդառա իմ կյանքում։ Ես ռիսկի դիմեցի, այո, բայց պետք էր դա անել։ Առանց դրա ես չէի ունենա բարձրագույն կրթություն։ Չէ, այդպես ամեն ինչը ինչ որ իր մեջ ինչ որ միջափ ռիսկ է պարունակում։ Այդպես էլ բիզնես սկսել է ընկերներ, դա ռիսկ է։ Դու պետք է գնաս այդ ռիսկին, եթե դու ուզում ես այդ համընդհանուր ճահիճից դուրս գաս ու այլևս վարկով չապրես, ուրիշ տարբերակ չկա։